Պատիվ ունեմ դաշինք, քվեաթերթիկ համար 6. Պատիվ ունեմ. Իմ հիշեցումից հետո իրենց բոլոր, այսպես ասած, ֆեյքերը, իրենց սուտի լրատվող միջոցները փորձում էին այդ Աշոտիկից, հերոս Աշոտիկից կերտել նահատակ Աշոտիկ. Բայց ոչ հարց է առաջանում. Այդ երեք հանկարծ մտածես, որ կարելի է այդպես անել. Այսինքն ինքը Աշոտիկի տեղը չգիտեր, ինքը գերիների տեղը չգիտեր. Բայց ժամանակ առաջարկեր. Բայց ինքը Ալիևի հետ ուղիղ կապ ունի. Ինչ է նշանակում? Համապատասխան մարմիններին հանձնարարել է, որոնք են այդ համապատասխան մարմինները։ Մենք արտաքին գործերի նախարարություն ունենք, ունենք արտաքին գործերի նախարարություն, ով է պաշտոնակատարը նախարարի, փոխնախարար էլ չկա, բոլորը հրաժարվում են նրա հետ աշխատելուց։ Այսինքն, եթե շատ է ուզում, թող ուղիղ զանգի Ալիևին, օպերատիվ կապ ունի, նրա հետ պայմանավորվածություններ ունի, թող ասի։ Բայց եթե իր որդին պատրաստ է, ինքը պատրաստ է, բայց ինչի է երկու օր առաջ ասում, որ թող գերիները 1-2 ամիս էլ համբերեն։ Անհասկանալի է, չէ՞։ Բատանը իր քո տղային հացներ վայնի ֆորմա բերեի սահման, թող իրան էլ գերի վերցնեին, որպեսզի դու հասկանայիր այդ ինչա, որպեսզի ամեն օր դրանով զբաղվեին։ Այսինքն իրանը տղա է, մնացածներին տղա չի։ Իմ ասածը հետևյալն է, որ լսի, այս մարդկանց ցավը հասկացի, այս մարդկանց ընդունի որպես քո երեխաներ։ Եթե դու քեզ հրճակել ես այս երկրի ղեկավար, ապա այդ մարդկանց հոգսը քո վրա վերցրու, սիրի այդ մարդկանց։ Պատիվ ունեմ դաշինք, քվեաթերթիկում համար 6.